Ամերիկայի Միացյալ Նահանգները Թուրքիային հերացրել է F-35 կործանիչներ արտադրող ծրագրից։ Պաշտոնական Վաշինգտոնը վերաստորագրել է 2007 թվականին կնքված հուշագիրը ծրագրի բոլոր պետությունների հետ, բացառությամբ Թուրքիայի։ Պայմանագիրը թարմեցվել է 8 գործընկեր երկրների կողմից և որևէ նոր գործընկեր երկիր չի ավելացել։ Շուրջ 100 կոնգրեսականներ ԱՄՆ նախագահ Ջո Բայդենին կոչ են արել ընդունել հայոց ցեղասպանությունը։ Տարբեր կուսակցությունների անդամներ իրենց ստորագրությամբ նամակն են հղել Բայդենին։ Չնայած նա դեռևս չի արձագանքել նամակին, այնուամենայնիվ ի տարբերություն Թրամփի, Ջո Բայդենը ողջունել էր Սենատի կողմից հայոց ցեղասպանությունը ճանաչող թիվ 150 բանաձևի ընդունումը։ Բրազիլիայում ձերբակալվել է զենքի աշխարհի խոշորագույն դիլերներից մեկը՝ Ժոաու Ֆիլիպե Բարբիերին։ Հանցագործին ձերբակալել են Բրազիլիայի ոստիկանության հատուկ ստորաբաժանման ծառայության գործակալները։ Նա Բրազիլիայից եկել զենքի գնորդներին ստիպելու մարել իրենց պարտքերը և վերականգնել մատակարարումը։ 2017 թվականին հանցագործը 27 տարվա ազատազրկման էր դատապարտվել զենքի վաճառքի համար, ապա 2020 թվականի նոյեմբերին կարողացել էր փախուստի դիմել և թաքնվել իրավապահ մարմիններից։ Գերմանիայի Սաքսոնիա նահանգի ղեկավար Միխայել Կրեմչերը հայտարարել է, որ Գերմանիան քննարկում է ռուսական Սպուտնիկ V կորոնավիրուսի պատվաստանյութի մոտ 30 միլիոն դեղաչափ գնելու հարցը։ Ըստ Կրեչմերի, եթե դեղերի եվրոպական գործակալությունը տա օգտագործման հաստատումը, դեղը ձեռք կբերվի ամռանը 3 փուլով։